Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, այսօր ինձ հետ է շատ վճռական պահում երկարամյա դիվանագետ եւ կրնամ ըսել վերջին 30 տարվա ամենափայլուն դեմքերէն դիվանագետ, սակայն պարոն Պապյանին շատ ավելի կարեւոր հատկությունները մեկը, որ քիչ վերջը պիտի վերադառնամ, որ պատմաբան է, որովհետեւ մենք պատմաբաններու կարիքը շատ ունենք, մի քիչ ետքը պիտի վերադառնանք այնտեղ, սակայն հիմա սկսելով, պարոն Պապյան, ժամանակը շատ նեղ է եւ վճռական, ըստ երևույթին Փաշինյանիզմը արդեն անցած է շատ ավելի բացահայտ, չի թաքցներ իր ծրագիրները, այսինքն մարդիկ, որ քաղաքականապես քիչ մը հետևող են իմ նման, որ կհասկնան, կվերլուծեն ինչ կսե, կարծես թե հասած է այն հանգրվանի, որ այլևս բացահայտ կսե, որպեսզի չըսվի, որ ինչու չըսիր, պիտի ըսե, որ ըսի, եւ շատ ավելի համարձակ եւ հանդուգն կերպով այս վտանգավոր ծրագիրները մեզի արդեն բացահայտորեն կխոստովանի, որ այո, այդպես է, ինչ կուզե ըսել մեր դիվանագետը։ Բարև ձեզ նախ։ Բարև ձեզ։ Այո, դուք ճիշտ եք։ Փաշինյանը եւ իր թիմը սկսել են ավելի բացահայտորեն խոսել իրենց դավաճանական վարքագծի մասին։ Առաջինը, կարծում եմ, այն է, որ իրենք մինչ այս խոսած դավաճանական, հանցակազմ պարունակող հայտարարությունների եւ գործողությունների համար չեն պատժվել, դրա համար դա իրենց ավելի համարձակություն է տալիս։ Մյուսը այն է, որպեսզի եթե վերընտրվեն, ապա ասեն, դե գիտեք, մեր ժողովուրդը մեզ մանդատ է տվել, մենք դրա մասին խոսել ենք, դա ժողովրդի ընտրությունն է, մենք չենք թաքցրել։ Ցավոք սրտի կան բազմաթիվ մարդիկ, ովքեր անգամ իրենց ականջներին չեն լսում եւ իրենց տեսածին չեն հավատում։ Ես ստիպված մի քանի հաղորդում կազմակերպեցի Նոյան տապանով իմ հաղորդաշարով՝ միջազգային հարաբերություններ եւ միջազգային իրավունք, այդտեղ պատկերները ցույց տալով փաստաթղթերի, ելույթների, որտեղ հստակ գրված է եւ 300 000 այսպես կոչված ադրբեջանցի գաղթականների վերադարձի մասին, եւ 150 միլիարդ Ադրբեջանի կորուստների մասին, որ Հայաստանը պիտի փոխհատուցի, եւ իմ այս հղած փաստաթղթերը, սրանք լրագրողական նյութեր չէին, այսինքն ես հրապարակել եմ ՄԱԿ-ում պաշտոնական ելույթներ իրենց ներկայացուցիչների կամ Ալիևի տարբեր պաշտոնական ճառերից հատվածներ ամբողջը, բայց գիտեք, մարդիկ չեն հավատում, կարծում եմ երկու պատճառով։ Առաջինը այն է, որ ամեն պարագային իմ լսարանը շատ ավելի փոքր է, որովհետև ինձ հնարավորություն չեն տալիս այսպես կոչված հանրային, որը դարձել է ըստ էության իշխանական հեռուստատեսությամբ այդ նույն բաներն ասել, ընդհակառակը ամեն ինչ աշխատում են փակ պահել։ Հետևաբար ենթադրենք, եթե ինձ լսում է 5-10 հազար մարդ եւ այդ իմ փաստերը տեսնում է ավելի քիչը, որովհետև դրանով դու պիտի հետաքրքրվես, որ ուզենաս տեսնես, ապա իրենք գիշեր ու զօր մեր փողերով պահվող հանրային հեռուստատեսությամբ եւ մի շարք այլ հեռուստաալիքներով, որոնց իրենց սեփականությունն են կամ իրենց օլիգարխների սեփականությունը, հարյուր հազարների, անգամ ես կասեի հարյուր հազարավորների մեծաթիվ այդ կեղծիքն ու սուտն են սփռում։ Եւ ոչ միայն բուն իշխանության, ասենք ՔՊ-ի ներկայացուցիչները, այլ նաեւ նրանց հովանու տակ գործող այսպես կոչված որոշ կեղծ ընդդիմադիրներ կամ կեղծ արևմտամետներ եւ այլն։ Հետեւաբար, սա շատ նենգ քաղաքականություն է, կրկնում եմ, բուն նպատակն է, որպեսզի վաղը իրենց քայլերը հիմնավորեն ժողովրդի իմացությամբ եւ լուռ համաձայնությամբ եւ քվեներով։ Դրա համար առիթից օգտվելով ես մի անգամ եւս կոչ եմ անում ժողովրդին ձայն չտալ, քվե չտալ Նիկոլ Փաշինյանին, որովհետեւ ձեզ խաբում է խաղաղության պատրանքով, բայց այդ խաղաղությունը ավելի վատ է լինելու, քան պատերազմով կորուստները, որտեւ մեծ հարցով ինչ տարբերություն Ադրբեջանը զորքով էր գալու, նվաճեր եւ վերաբնակեցներ կամ բնակեցներ Հայաստանի տարածքը իր ներկայացուցիչներով, թե Նիկոլ Փաշինյանը կամավոր է համաձայնվելու եւ բերելու է։ Եւ արդեն խոսում են անկլավների չակերտավոր իհարկե վերադարձի մասին, խոսում են կա մի չճշգրտված լուր, կարծում եմ առաջիկայում կճշտվի, որ ներքին գործերի նախարարությունը արդեն հանձնարարություն է ստացել ճշգրտելու եւ պատրաստել Հայաստանում մինչեւ 1989 թվականը ապրած ադրբեջանցիների ցանկը, արխիվներից հանել, որտեղ գիտեք, Սովետական Միության ժամանակ գրանցում հասկացությունը գոյություն ուներ, ով որտեղ որ ապրում էր, համապատասխան գրանցում, եւ այդ թղթերը հիմքեր ունեն արխիվներում, այդ ամբողջը պատրաստել։ Եթե դա ճիշտ է, սա ուրեմն նշանակում է մենք թևակոխում ենք արդեն վերջնա հատված այս նենգ ծրագրի, եւ եթե ժողովուրդ չեք ուզում, որ իրականություն դառնա, որովհետեւ դա եղբայրական համատեղ կեցություն չի լինելու, դա լինելու է թշնամական վերաբերմունք եւ դիտավորյալ, անգամ 5-10 հազար ադրբեջանցի եթե գան Հայաստան ապրելու, ապա իրենք ապակայունացնելու են վիճակը, որի հետևանքով նախ պարտադրելու են տեղական ադրբեջանական ոստիկանական ուժերի ստեղծում, ապա էլի են ընդհանում կազմակերպելու, ինչպես օրինակ Արցախում արեցին հարձակումից առաջ, հիշում եք, ռումբ դրեցին 4 ադրբեջանցի պայթեցրեցին եւ ասեցին, տեսեք, Ադրբեջանի հայերը տերորիստներ են, մեր դեմ տերոր են անում, պատրվակ եղավ, հարձակում գործեցին։ Նույնը արվելու է այս տարածքում, որովհետեւ ամենակարևորը այն մթնոլորտն է, այն հայտարարություններն են, ինչ որ անում է Ադրբեջանի ժողովուրդը եւ բոլոր խավերը վերևից մինչեւ ներքեւ։ Հետեւաբար ամենազորավոր թուղթը, ամենամեծ պարտավորություններն անգամ իչիկ կդառնան, եթե ժողովրդի նպատակն է քեզ ոչնչացնելը, մասնավորապես իրենք ուզում են հայկական պետականությունը ոչնչացնել։ Այո։ Բնականաբար, պարոն Բաբյան, ես համոզված եմ, որ ազգային ժողովրդական բևեռը անպայման մուտք պիտի գործէ, այսինքն ինչքան որ գետևիմ ժողովրդին տրամադրություններուն եւ իսկական բոլորուն, նշեմ, որ առավոտը ոչ մեկը չի կասկածիր, որ չեզոք կայք է, չեզոք լրատվական հաստատություն է, որովհետեւ ամենուն կարծիք կու տայ, եթե այդպես չլար, առավոտը ինձ չէր դեղ չէր տար այդ կաներ ես կգրեմ, այսինքն կողջունեմ Ռուզա Մենոսյանը առավոտեն, պարոն Աբրամյանը, որ առավոտը ինձ արտոնած է, որ արտահայտեմ։ Ես համոզված եմ, որ ազգային ժողովրդական բևեռը մի քանի երիտասարդ պիտի մուտք գործէ, Աստված տայ, ազգային ժողով։ Ինչքանով եթե իսկապես ազգային ժողով մտնէ, բևեռը այդպիսի գաղափարները կարողանում է ավելի լսելի դարձնել, որովհետև այսօրվա վերջին ազգային ժողովը խայտառակ վիճակ էր։ Անի ազգային ժողովի նման չէր։ Քարոզչական կուսակցական մի հիմնարկ էր, որ մարդիկ իրար ամեն մեկ իր կուսակցությունին քարոզը կտաներ, դու այսպես ըրիր, չէր ուրանալ, կսեր որ դու այսպես ըրիր։ Սակայն բևեռը ունի ծրագիրներ։ Եթե ազգային ժողովրդական բևեռը Աստված տայ եւ այս կիրակի օրը հասնի ազգային ժողով, ինչքան մենք պիտի օգտվենք այդ հնարավորությունէն, որ այս գաղափարներն ավելի ուժեղ կարողանա պետական մակարդակի ավելի լսելի դարձնել։ Խնդրեմ, հրամեցեք։ Բայց ես ուզում եմ ասել, որ մեր ցուցանիշները միշտ ավելի բարձր են եղել եւ չեզոք, ասենք, հետազոտությունները, քան մենք ի վերջո ստացել ենք։ Ինչու՞։ Որովհետեւ ինչպես Ստալինն էր ասում, կարևոր չէ ով եւ ինչպես է քվեարկում, կարևորն այն է ով եւ ինչպես է հաշվարկում։ Մենք բազմաթիվ դեպքեր ենք ունեցել, որ ընտրատեղամասում մեր ձայները կեղծվել են եւ մենք դա կարողացել ենք բացահայտել, որովհետեւ ասենք 0 ձայն ա գրվել, իսկ մարդիկ եկել են եւ ասել են ոնց մեր ընտանիքը 4 հոգի, 6 հոգի, 8 հոգի արդեն քվեարկել էինք բևեռի օգտին կամ դրանց առաջ Սասնա ծռերի։ Բայց դու չես կարողանում ամբողջությամբ վերահսկել այդ 2000-ից ավել ընտրատեղամասերը, հատկապես ճարպ ժամանակահատվածում։ Բայց այս անգամ այս ընտրություններին մենք ունենք իսկապես հնարավորություն վերահսկելու, համատեղ ուժերով վերահսկելու ընտրատեղամասերում, գոնե ընտրատեղամասերում, որ կեղծիքներ չլինեն կամ շատ չլինեն։ Ինչու եմ ասում համատեղ ուժերով, որովհետև ընդհանրապես միշտ բուն կեղծարարը եղել է իշխանությունը եւ այդպիսին է, եւ էլի է իշխանությունն է կեղծելու։ Եւ ընդդիմությունը երբեք չի ունեցել բավարար միջոցներ, 6000-ից ավել դիտորդներ ա պետք կամ ներկայացուցիչներ ընտրատեղամասերում, այդ 2000-ից ավել, որպեսզի գոնե առերես վերահսկի, որտեւ նաեւ խախտումներ են տեղի ունենում, երբ որ արդեն լրացված թերթիկները փոխանցվում են ընտրական տեղամասից դեպի մարզային, այդ որտեղ հավաքվում է, հետո ասում է կենտրոնական, պարզվում է այդ ընթացքում շատ բաներ փոխվում է, թերթիկներ կեղծվում են եւ այլն։ Իսկ հիմա ստեղծվել է մի վիճակ, որ ընդդիմության մեջ կան ուժեր, մասնավորապես Ուժեղ Հայաստանը, որ ունի բավարար ֆինանսական միջոցներ, օրինական կարգով ունենալու ընտրատեղամասում իր ներկայացուցիչները։ Բնականաբար մենք էլ ունենք մի քանի հարյուրը, բայց մերը կամավորներ են։ Այո։ Դու կամավորներով հազարներ չես կարող հավաքել, շատ դժվար է մարդուն, որը պիտի գնա 12 ժամ, այն էլ գիտեք, հաճախ հեռավոր գյուղեր, հեռավոր տեղեր եւ 12 ժամ այդտեղ մնա կամ գոնե օրվա երկրորդ կես, եթե չասենք ամենասկզբից, թեև եթե ամենասկզբից չգնա, այդ ժամանակ էլ կկեղծվի եւ այլն։ Եւ բավականին տեղեկություններ ենք ստանում, թե ինչպես են ճնշում ժողովրդին։ Ցավը գիտեք այն է, մարդը գալիս է, պատմում է, շատ հավաստի, շատ տվյալներով, ոնց են իր աղջկա եւ մյուսը ճնշում գործադրել, բայց որ ասում ես, որ դե լավ, դու պատրաստ ես այս նույն բանը ասես տեսախցիկի առաջ կամ գրավոր վկայություն տար, իսկույն վախենում է, չէ, դե ասում է, աղջկաս լիցենզիայից կզրկեն, տղուս բուժօգնություն չեն տա, մյուսը մյուս, այդ վախի մթնոլորտը ամենաուժեղն է։ Հետևաբար, այնուհանդերձ, այո, մենք կարծում ենք, որ ազգային ժողովրդավարական բևեռը իրատեսորեն գնահատելով, մենք շատ նորաթուխ կուսակցությունների նման չենք ասում, մենք մեր մեջ հարցում արեցինք եւ երկրորդ տեղը ընկանք, այսինքն եւ այլն։ Դուք եք վկայակոչում առավոտին, որը որևէ մեկը մեզ չի կարող մեղադրել կամ առավոտին չի կարող մեղադրել, որ նա հօգուտ բևեռի կեղծել է։ Թեև նորից եմ կրկնում, նման հարցումները խիստ վերապահությամբ պիտի մոտենաս, որտեղ տեսեք, ով է կարդում առավոտը։ Պարզ ասած, խելքը գլխին մարդիկ։ Ախ, այո, խելքը գլխին մարդիկ բևեռին քվե տալու են, որտեղ իրենք գիտեն ինչ է բևեռը եւ ինչ է արել։ Բայց եկեք ազնվորեն նայենք մեր հասարակության, ինչպես ցանկացած այլ հասարակության, որտեղ միշտ էլ խելքը գլխին մարդիկ ավելի քիչ են, քան անխելք մարդիկ։ Անխելք մարդիկ էլ շատ հեշտ խաբվում են։ Պաստավորապես տիկին ելնում, ասում է, մենք Նիկոլ Փաշինյանին պիտի տանք մեր քվեն, որտեղ Նիկոլ Փաշինյանը մեր նման պերաշկի ա ուտում։ Եթե այդ կնոջ համար ընտրությունը պերաշկի ուտելու մակարդակի է, եւ լիքն են նմանները։ Լիքն են նրա համար, եւ պատահական չի, որ Նիկոլ Փաշինյանը խաղում է այդ դերը, մեկն եմ ես ձեզանից, այսինքն, կամ ասենք, ասում են, ես ինչի պիտի իմ քվեն տամ բանին, բևեռին, բևեռն ինչ ա ինձ տվել, որ ես իրան տամ։ Եթե ինքը ասեր, բևեռն ինչ ա արել ժողովրդի համար, ես կասեի մարդը իր վերա, բայց ինչ ա ինձ տվել, եթե ընտրությունը ընկալվում ա որպես առևտուր, ես քեզ ինչ որ մի բան տամ, դու ինձ, ու ասում ա, դե նայ, դե բանը, Նիկոլի հաշվին ես գնացի վիրահատություն արեցի։ Եղբայր, ինչ Նիկոլի հաշվին, էդի հարկատուների հաշվին, եւ մեր հաշվին վարկ վերցրած, այսինքն պարտք վերցրած փողերն ա, որ Նիկոլ իրա գրպանից չի վճարել կամ եք, հետո մենք սերունդներով դեռ այդ պարտքերը պետք է փակենք, դեռ լա հայտնի չի հաջորդ կառավարությունը ոնց ա դուրս գալու, կարծեմ 70 միլիարդ դրամ ա հատկացվել այս բաների համար, բժշկական նոր ծառայությունների համար։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը օգտագործում ա հասարակական փողերը հենց նույն հասարակության մեջ կուսակցական շահ առաջ մղելու համար։ Այ երբ որ մենք լինենք, թեկուզև փոքր խմբով, մենք հնարավորություն կունենանք առաջինը հնչեցնելու այդ ամբիոնից, որը կարևոր ամբիոն է, հա, մեր գաղափարները, մեր առաջարկները, մեր քննադատությունը հիմնավորված, որը շատ-շատ կարևոր է։ Մեզ այլևս չեն կարողանա պահել ինֆորմացիոն բլոկադայի մեջ, ինչ որ տարիներ շարունակ արել են, ուզած չուզած դա պիտի լուսաբանեն։ Սա դա հնարավորություն կտա արդեն այլ կարգավիճակով շփումների մեջ մտնելու օտար երկրների ներկայացուցիչների հետ, գիտեք, մենք լոբիզմով ենք զբաղվում, այսինքն գնում ենք տարբեր երկրներ, հանդիպում ենք, այսինքն մեր կուսակցությունը կուսակցություն պետություն հարաբերությունների մեջ է մտնում հաճախ, եւ բավականին արդյունավետ։ Ինչպես նաեւ մենք զբաղվում ենք կուսակցություն կուսակցություն հարաբերությունով, մասնավորապես դրա մասին մենք խոսել ենք, այսինքն International Democracy Union կոչեցած կազմակերպության, որտեղ աջ կենտրոնամետ ուժերն են եւ միակն ենք, որ այնտեղ հրավիրվում ենք, մասնակցում ենք, եւ այնտեղ, ասենք, նույն ամերիկյան հանրապետական կուսակցության ներկայացուցիչներն են, քրիստոնյա դեմոկրատական միություն կուսակցությունն է Գերմանիայից, կարևորագույն կուսակցություններ, որոնց հետ մենք հանդիպում եւ շփվում ենք, եւ ասեմ, այդ բոլորի ժամանակ մենք մեր պետության, սա ուզում եմ շեշտել, եւ մեր ազգային շահերն ենք առաջ մղում։ Երբ որ մենք Զագրեբում հարց ենք բարձրացնում Արցախում հայկական հուշարձանների ավիրման մասին, մասնավորապես այդ օրերն էր, երբ որ Մայր տաճարը ավիրվեց, մենք դա անում ենք, այդտեղ մենք կուսակցական շահ չունենք, բայց մենք ունենք ազգային շահ, բայց դրա փոխարեն ընդհակառակը նիկոլականներն ասում են, դե դա նա հուշարձան չի, նոր է կառուցվել։ Ինչ կապ ունի նոր է կառուցվել, թե հին է կառուցվել։ Մշակութային եւ հատկապես հավատի տները գտնվում են միջազգային իրավունքի պահպանության ներքո, անգամ պատերազմի ժամանակ, անգամ եթե թշնամին թաքնվել է, ասենք, եկեղեցիում, սինագոգում, մզկիթում, քեզ արգելվում է ուղղակի հրետանային կրակ բացել եւ ավիրել, անգամ թշնամուտ ավիրելու նպատակով։ Իսկ այստեղ բացահայտ է, չէ, որ որևէ ռազմական անհրաժեշտություն չի եղել, այ եղել է հայկական հետքը ոչնչացնելու, վերացնելու, եւ սա ցավոք սրտի գիտեք, որ ոչ առաջին, ոչ վերջին եկեղեցին է կամ հուշարձանը։ Հիմա տեսեք, նույն հայրենական պատերազմի մասնակիցների հուշարձաններն են ավիրվում։ Ինչպես օրինակ 90-ականներին, ասենք, ավիրվում էին այն հայկական գյուղերը, որ գրավեցին Դաշտային Ղարաբաղում, չէ, ասենք նույն Չարդախլում սովետական միության մարշալների բաներ էին, կամ զինվորականների կիսանդրիներ ու արձաններն էին ավիրում։ Եվ գիտեք ինչու են իրանք կարողանում, որտեղ ոչ այն ժամանակ սովետական միությունը չդատապարտեց կամ Ռուսաստանը մատ թափ տար, որ ասել՝ ինչ եք անում, իմ բանակի մարշալի կիսանդրին ինչի եք ավիրում։ Ոչ ներկա օրերին, ասենք, տարբեր երկրներ, բայց այդ տարբեր երկրները այսօր ունեն պատրվակ լուռ մնալու, որտեղ ասում են՝ նախ մենք տեղեկացված չենք, երկրորդը ձեր իշխանություններն են պնդում, որ այս սա երկրորդական է, որտեղ սա կսրի հարաբերությունները Ադրբեջանի հետ եւ կխաթարի բանակցային գործընթացը։ Ոչ մի բանակցային գործընթաց չկա, ոչ մի խաղաղության գործընթաց չկա։ Պարզապես կա մեկ կողմի Ադրբեջանի հարաճուն պահանջներ մեր նկատմամբ եւ մյուս կողմից այդ բոլոր պահանջների սկզբից մի քիչ չեմուչումով, չէ, չենք անի, անընդունելի է, վերջում հերթով անելով գնում են։ Այո։ Հոյակապ, պարոն Պապյան, ես այն կարծիքներն եմ, որ 100% միանշանակ, որ ասված չնե, որ Նիկոլ Փաշինյան ընտրվի, երկու կարծիք չի կնար ըլլալ որևէ արարիական, սակայն ես չեմ հավատար, որ եթե այդ ասված չնեն պատահի այդ փորձանքը Հայաստանի պետականության ավարտն է, որտեղ տակավին հանգրվաններ կան, նամանավանդ կա սահմանադրության մասին քվեն, որ այդտեղը այդ շատ ավելի դժվար է իշխանության մեծամասնություն կազմելը։ Եվ ես վստահ եմ, որ ազգային ժողովրդական բևեռը շատ կարևոր այնտեղ առաքելություն ունի, նամանավանդ եթե հասնի ազգային ժողով։ Եւ ես կկարծեմ, որ նույնիսկ եթե աս ընտրական օրենքը մեզի քիչ պիտի բացատրեք, նախ փոքր հարցում կա մեջը, աս հարցումի մեջը։ Ես կկարծեմ, որ այնտեղ բևեռը շատ լուրջ գործ ունի, որովհետեւ ժողովուրդը 75% աս իշխանության չի հանդուրժել։ Եվ քեզի փոքր հարցում ունա, որ ինձ քիչ մը հստակացնեք աս փոշիացումը։ Այսօր Հայաստանի մեկում հետ կխոսեի, ըսա որ այն ուժերը, որ կարող չեն հասնել շեմը, կարող են իրենց ձայները փոխանցել այլ ուժի մը։ Այդպես է, չէ՞, թե այդքան ալ իրավունք չունին։ Խնդրեմ, աս երեք հարցումները ինձ գոհացնեք։ Ուրեմն փոշիացման մասին եւ փոխանցման մասին չկա նման բան։ Որևէ քաղաքական ուժ չի կարող փոխանցել իր քվեները որևէ մեկին։ Ինքը չի որոշում։ Եթե քաղաքական ուժը չի անցել 4%-ը, ապա այդ քվեները համամասնորեն, սա ուզում եմ շեշտել, համամասնորեն փոխանցվում է 4%-ը հաղթարած ուժերին։ Բայց պարոն Պապյան, ասի արդեն գեղձիկ չէ ինքնին, ասի արդեն գեղձիկ է։ Արդեն աստեղ մեր կամքը Հիմա ինչ ունենք, ունենք։ Նիկոլ Փաշինյանը ինքը 18-ից առաջ ասում էր, որ սա ընդունելի չէ, այ որտեվ սա ստացվում է, որ դու ուրիշ մեկին ես քվե տալի, բայց վերջը ձայնը գնում է ուրիշին եւ այլ, բայց ունենք այն ինչ որ ունենք։ Դրա համար մեր քաղաքական ուժ ինչ էր պայքարում, որ մենք ասում ենք, որ անցումային շրջան, անցումային շրջանում սահմանադրության փոփոխություն, ընտրական օրենսգրքի փոփոխություն, կուսակցությունների մասին օրենսգրություն եւ անցումային շրջանը, այսինքն 1-2 տարի, որտեվ դու չես հասցնի այդ ամբողջը, եւ դրանից հետո նորից արտահերթ ընտրություններ եւ այդ անցումային շրջանի ղեկավարող ուժը չպետք է մասնակցի։ Այսօր այդ մեր գաղափարները վերցրել են բոլորին դեմը, բայց անցումային շրջանը 100 օրվա են իջեցրել, առաջինը սա, եւ երկրորդը, որ հնարավոր չի, օրենքը թույլ չի տալի 100 օրում։ Հասկանում եք, երբ որ դու ընդունում ես, ընտրում ես վարչապետ, դրանից հետո մեկ տարվա ընթացքում դու չես կարող վարչապետի այսպես ասած հրաժարականի հարցը բարձրացնել։ Իսկ առավել եւս այստեղ ամբողջովին նրա վրա է հիմնված, որ չգիտես ինչու հաղթող ուժերը պետք է քվեն տան երրորդ ուժին, եւ հետո երբ որ երրորդ ուժի վարչապետը հրաժարական տա, ապա իրենք չպիտի ներկայացնեն նոր վարչապետի թեկնածուն, եթե իրենք են մեծամասնությունը, ապա իրանք հանգիստ միշտ կարող են, առավել ևս օրենքը պահանջում է, որ վարչապետի հրաժարականի հետ միասին պիտի ներկայացվի նոր վարչապետի թեկնածությունը։ Հետևաբար այդպես չի լինի։ Մեր ծրագիրը իրատեսական էր այն առումով, որ այսինքն դա հնարավոր էր անել, որը իսկապես կապահովեր այնտեղ բազմաթիվ այլ փոփոխություններ կար, օրինակի համար, այսինքն փողի կիրառման սահմանափակում, որովհետև տեսեք ինչ է ստացվում։ Այսօր կուսակցություններ կա, որ մեկ շաբաթում միայն գովազդերի վրա այնքան փող են ծախսում, ինչքան մենք մի տարվա մեջ ամբողջ այդ կուսակցական գործունեության վրա։ Հիմա այո, մեր գաղափարները ճիշտ են, լավն են, ազգօգուտ են, բայց հնարավորությունների նման տարբերության դեպքում հնարավոր չէ։ Հիմա մենք ունենք սահմանափակում մի քանի 100,000 դոլար է, կարծեմ, օրենքով, եթե դոլարի վերածենք, ընտրապայքարի հիմնադրամի ծախսը, բայց այս օրենքը շրջանցում են ով ոնց կարող է, միլիոններ են ծախսվել, միլիոնավոր դոլարներ, եւ իշխանությունը եւ մյուսները։ Մենք օրինապահ ենք, մենք, եթե հիշում եք, մայիսի 8-ից սկսեցինք, որը օրենքով նախատեսված է։ Նիկոլ Փաշինյանը սկսեց հունվար ամսին, անվանեց դա միջկուսակցական, ներկուսակցական խորհրդակցություն ու գնում էր փողոցում հանդիպում էր մարդուն, չակերտավոր խորհրդակցում էր։ Իսկ ինքը փողոցում ո՞նց էր իմանում, որ այդ մարդը քաղաքացիական պայմանագրի անդամ է եւ գնում էր ներկուսակցական խորհրդակցում էր։ Դա ակնհայտ է, չէ՞, որ դա ընտրապայքար էր։ Գումարած այդ մյուս այդ փոփոխությունները, այդ ամբողջ։ Ուրեմն բացատրեմ ինչ է այս կոչված այս փոշիացումը օրինակների վրա, որ մարդիկ պարզ հասկանան եւ հասկանան, որ ուռճացված է դրա վտանգը։ Եվ թվերով նայենք։ 32% ասենք հավաքում է Նիկոլ Փաշինյանը։ Ենթադրենք 28% հավաքում է Սամվել Կարապետյանի ուժը։ Ես ռեալիստական թվեր եմ ասում, չեմ ասում որոշ բան։ Այո, ենթադրենք Բևեռը հավաքում է, ասենք մենք վատագույն տարբերակն են անում, ես Բևեռի օրինակն եմ բերում, որ չասեն ուրիշի վրա ինչ ես բերում, հակագովազդ է, էլի։ Հա, ասենք Բևեռը հավաքում է 3%, չի անցնում 4%-ը։ Այսինքն ստացվում է, որ Բևեռի 3%-ը դա կարող լինի 36,000 քվե։ 36 կամ 33, դա պես 11,000-ն է մի տոկոսի, 10, ասենք 33,000 քվե, որ նշանակում է այս 3%, 31,000-ի 1%-ը, չէ, անում է 310 քվե։ 31,000-ը բաժնած 100-ի անում է 310 քվե։ Ճիշտ է։ Եթե Ուժեղ Հայաստանի եւ ՔՊ-ի միջև տարբերությունը 4% է, ապա այդ ձայները բաշխվելու պարագային ՔՊ-ն ստանում է Ուժեղ Հայաստանից մեր ձայներից 4%, այսինքն 3 անգամ 310 անում է 1240 քվե։ 1240 քվե։ Եվ եթե 1 200 000 մարդ է մասնակցում, ապա 1240 քվեն անում է 0.1%։ Հասկանալի է։ Հա, հիմա հարց եմ ուզում տամ։ Արդյոք ՔՊ-ի եւ ասենք նույն Ուժեղ Հայաստանի միջև տարբերությունը 0.1 տասնորդական տոկոս է լինելու, ես էլ շատով եմ հաշվում, որը, այսպես ասած, այդ փոշիացված ձայները ազդեն վրան, չեն ազդելու, 0.1%-ը չի ազդելու, որովհետև այդ տարբերությունը լինելու է առնվազն մի քանի տոկոս։ Եվ այդպես մի շարք այլ կուսակցությունների 0.1-ից 1, 0.2-ից մյուսը եւ ոտից գլուխ այդ ամբողջը որ նայեք, որտեվ դա մի քանի կուսակցության վրա է բաժանվելու, ընդամենը լինելու է ամենաշատը, ասենք շահող կուսակցությունը մի կես տոկոս է ստանալու ավել, ասենք առաջինը, քան մյուսները, որտեվ համամասնության մեջ իր քվեները մի քիչ ավելի շատ է գալի, բայց կրկնում եմ, այդ կես տոկոսը չի որոշելու։ Հետևաբար այս խոսակցությունները բան են, կեղծ են։ Հիմա ավելին ասեմ, մեր մասնակցությունը եւ շատ քիչ են, բայց էլի մի երկու գաղափարական կուսակցական մասնակցությունը օգուտ է բերում, անգամ եթե չանցնեն 4%։ Բացատրեմ ինչու։ Որովհետեւ այդ կուսակցությունների մասնակցությունը բերում է իրենց ընտրողներին ընտրության մասնակցության։ Իսկ ինչքան ընտրողների թիվը շատ են, այնքան Նիկոլ Փաշինյանի արդեն հաստատագրված քվեները տոկոսային առումով քիչ են լինում, չէ՞։ Այո, Այսինքն, եթե ինքը պետք է 400,000 քվե ստանա, 800,000 մասնակցի դեպքում դա 50% է անում, 1,200,000-ի դեպքում դա անում է 33%, չգիտեմ, 1,600,000-ի դեպքում ընդհանրապես անում է 25%։ Հետևաբար, եթե կուսակցությունը մասնակցում է եւ իր ընտրողները մասնակցում են, քվեների թիվն էլ շատանում է, ՔՊ-ի տոկոսները քչանում է։ Հիմա, ասենք, բանը, ոմանք կարող են ասել, որ դե կարային չմասնակցեն, բայց իրենց ընտրողները թող գնային ընտրեն ուրիշների։ Նայենք իրողությանը։ Եթե բևեռը չէր մասնակցելու, ես օրինակ ընտրությունների չէի գնալու։ Ես վստահ եմ, բևեռի ընտրողների առնվազն կեսը, եթե մենք պայմանական ասած 33,000 հաշվեցինք, թեև ես վստահ եմ, որ շատ ավելին է, 50,000-ից ավել է հավաքելու, 33,000-ից 17,000-ը, 50%-ը չէր մասնակցելու։ 17,000 արդեն 1,5% է համարյա գալիս։ Ուրեմն 1,5%-ի պակասումը ընդհանուր ընտրողներ ավելի վատ է այդ ընտրությունների ելքի համար կամ ավելի լավ է Նիկոլ Փաշինյանի համար, քան, ասենք, մեր, ասենք, այդ այսպես կոչված փոշիացող ձայները։ Սա ի՞նչ է։ Սա Նիկոլ Փաշինյանի կողմից կեղծ քարոզչություն է, որպեսզի մարդիկ մտածեն, որ իրենց կուսակցությունը չի, ասենք, նույն բևեռը, չգիտեմ, մյուսը, անուններ չտամ բացի բևեռից, չի անցնելու, դե որ չի անցնելու, ես չեմ գնա, քվե չեմ տա որևէ մեկին։ Քվե չեմ տա որևէ մեկին, ընտրողների թիվը ցածր կլինի, հետևաբար իրենց քիչ, անգամ քիչ կեղծիքը, ենթադրենք, եթե իրենք 20,000 են կեղծել, բնականաբար 20,000-ը փոքր թվի մեջ ավելի մեծ տոկոս է, քան մեծ թվի մեջ։ Հետևաբար, ինչքան մասնակցությունը քիչ, այնքան իրանց օգուտ։ Դրա համար ես կոչ եմ անում, առաջին հերթին, գնացեք, մի զլացեք, մի տրվեք ուրիշների խաբուսիկ, չգիտեմ, քարոզչությանը, մասնակցեք առաջին հերթին ընտրությանը, առաջին հերթին մասնակցեք ընտրությանը, սա ամենակարևորն է։ Եվ երկրորդ հերթին ձեր քվեն տվեք, այո, Ազգային ժողովրդական պլանին, որովհետև էս են կուսակցությունն է, որը եւ գործով, եւ խոսքով, եւ իր ճակատագրով, հալածանքների ենթարկվելով եւ այլն հավատարիմ է մնացել, որովհետև շատ նորաթուխ ուժեր կան, որ ոչինչ չեն արել եւ ոչ մի կարողություն չունեն, սարեր են խոստանում, մեծ-մեծ խոսում են։ Եղբայր, առ այսօր 200 հոգիանոց մի հատ ցույց չես արել, որ մենք ձեզ քեզ փողոցում տեսնենք, որ դու 200 հետևորդ ունես, բայց դուք խոսում եք արդեն երկրորդ տեղ գրավել։ Ինչու են սա խոսում, ես ասեմ ձեզ, որովհետև սրանք իշխանության կողմից ստեղծված կուսակցություններ են, այս կեղծ քարոզչությունը արվում է, որ իրենք շատ ձայներ ունեն, տեսեք, տեսեք ինչ, որպեսզի երբ որ կեղծվեն իրանց ձայները, շատ գրվեն, շատ գրվեն ձայները, չլինի, ասեն, դե տեսեք, դե միշտ էլ դրա մասին խոսվել է, միշտ էլ հարցումները ցույց են տալիս, որ իրանց ցուցանիշները շատ է, բայց երբ որ ասում ես, դե լավ, մի հատ 30 հոգով իրար հետ նկարվեք, խմբակային նկար դրեք, տենանք 30 հոգի մարդկանք, էդ չունեն։ Բայց էլ եմ կրկնում, սա նախապատրաստում է հերթական խաբեությունը եւ կեղծումը։ Էս որպես կանոն նման կուսակցությունները հանդես են գալիս, կրկնօրինակում են մասնավորապես բևեռի կամ այլոց ոչ միայն ծրագրերը, այլ նաև բառապաշարը եւ այլն, իրենք երկու խնդիր են լուծում։ Մեկը ընդդիմադիր ուժերի ձայների մի մասը իրանց վրա են քաշում, տանում, որպեսզի հավանականությունը, օրինակ, եթե բևեռի դաշտում սկսում են ինչ-որ ազգային գաղափարներից խոսալ, բնականաբար դա մեր ընտրողին տանելն է։ Եվ եթե նոր բան ասեն, հարց չկա, նոր բան չեն ասում, կրկնում են նույնը։ Ուրեմն այդ մի խնդիրն են։ Եվ երկրորդ խնդիրն է, երբ որ իրանք մտնեն խորհրդարան, եթե մտնեն, այսինքն եթե իշխանությունը իրանց մտցնի խորհրդարան, վստահ եղեք, ինչ ուզում է խոսան, վերջը գնալու են, ասելու են, դե ճիշտը Նիկոլ Փաշինյանին իրավիճակ է փոխվել, միանան, որ Նիկոլ Փաշինյանը շարունակի իր ազգագործական գործունեությունը, իրանք էլ ստանան իրանց բանը, աթոռն ու աշխատավարձն ու գործուղումները ու այլն։ Ի դեպ ասեմ, թող պարզ լինի շատերին եւ շատերը գիտեն, անձամբ ես չկամ այդ ցուցակների մեջ, երբեք չեմ եղել եւ երբեք պաշտոն չեմ կարող ստանալ։ Հետեւաբար որևէ մեկի մտքով չանցնի ինձ մեղադրել, ասել, աթոռակռիվ ա կամ էս ա կամ էն ա։ Պարոն Բաբյան, իմ հաջորդ հարցումս գուշակեցիք։ Իմ հաջորդ, զարմանալիորեն իմ հաջորդ հարցումս։ Վաղը ձեզ ուղարկեմ այն հոդվածը, որ տվի առավոտում։ Այսօր մենք 9 րոպե, ես կուզեմ, որ ժամանակ ավելի ունենանք։ Պարոն Բաբյանի հետ ես կուզեմ, որ 300 ժամ ունեն դա ինձ ուզում։ Այսօր պարոն Հայրիկյանը, որովհետեւ չգիտեմ, որ ես բևերին ռեկլամ գրեմ, պարոն Հայրիկյանին պես անկախության կերտիչ, պարոն Բաբյանին պես այդքան ուժեղ դիվանագետ մը, ուզես կամ չուզես, համաձայնես կամ որևէ արդար մարդ պիտի ընդունի, որ պարոն Բաբյանը 30 տարվա մեր ամենէն փայլուն դիվանագետները մեկն է։ Դուք Հայկ Մարտիրոսյանը, կրնայ որ շատերը իրեն համաձայն չեն, բայց մարդը Սորբոն ավարտած շատ խելացի անձ։ Պարոն Սեֆիլյանին նման զինվորական հերոս մը այսօր։ Եւ կան Սփյուռքի մեջ է նաեւ պարոն Սասունյաններ, ժեներալ Անարիկ Աբրամյան։ Դուք ասացես ազգային ժողովրդական բևեռ ամեն ինչը 10 հարցեն տուժած եք, որտեղ խորհրդի անդամներն երկուն, նվազագույն երկուն արդեն զրկված են։ Եթե դուք կամ պարոն Սեֆիլյանը ցանկի մեջ ըլլայիք, շատ ավելի, գիտեք, ձեր անունը կազդէ, ես չեմ ուզեր երիտասարդներուն բանին վարկել ինչ ես, սակայն այսօր Բաբյան մը կամ Սեֆիլյան մը եթե ըլլայ, ժողովուրդը այդ անունները ցայն կավելցնէ։ Սփյուռքին մեջ իմ նմանները չեն կարող առաջադրվել երբեք։ Դուրսէն չեն կրնար քվեարկել։ Ինչքան որ գիտեմ, ազգային ժողովրդական բևեռը ունի ծրագիր մը, որպեսզի դուրսէն կարող են առաջադրվել եւ երևակայեցեք, որ բոլոր հայերը, որ Հայաստան կու գան, չեն կարող քվեարկել։ Ինչ ծրագիր ունի ազգային ժողովրդական բևեռը, այս ուղղությամբ ունենք 7 րոպե։ Չէ, քվեարկել կարող են։ Չէ, եթե դուրսէն եկան, պարոն Բաբյան, հազարավոր սփյուռքէն եկան, չեն կարող քվեարկել, որովհետեւ հաստատ բնակության բան չունեն, ասի աննորմալ օրենք է։ Հա, դե բնակության այդ գրանցման հարցը նա է, որ մեկի պիտի, չէ, բայց դա գոնե լուծում ունի, ծանոթներից մեկի բնակարանի վրա գրանցվում ես, դա իրենց որևէ իրավունք չի տալիս սեփականության, եւ ընտրություններից հետո ինքնըստինքյան այդ գրանցումը չեղարկվում է։ Այդ գրանցումը ինչի է արած։ Այդ գրանցումը միշտ իշխանությունները օգտագործել են, ասենք, նույն ասենք Ջավախքում բազմաթիվ հայաստանյան անձնագիր ունեցող անձինք կա, բերել են, գրանցել են Գյումրի եւ այլուր, ընտրությունների համար այդ մասնակցել են եւ այլն։ Չէ, խնդիրը մենք ավելի նայում ենք Հայաստան Սփյուռք մերձեցման տեսանկյունից, որը խիստ կարևոր է, ինչպես նաև Հայաստանի շահի տեսանկյունից։ Շատ կներեք, որ այլանդեմ, շատ կներեք, միակ ուժը, որ Դաշնակցության Հնչակյան կուսակցութենէն զատ, որ դուրսը ներկայություն եւ շատ հստակ ազգային ժողովրդական բևեռն է, այսինքն միակ ուժը, որ դուրսը ներկայություն ունի, բացի դասական կուսակցություններն, Հնչակյան եւ Դաշնակցական, անի ազգային ժողովրդական բևեռն է, հրամեցեք։ Այո, Դաշնակցությունը ինքը ավելի շատ ի վերջո Սփյուռքի կուսակցություն էր, միայն 91-ից հետո, ասես կոչած, բացահայտվեց Հայաստանում, վերադարձավ Հայաստան, նույն այսինքն մյուս դասական կուսակցություններ, Հնչակյան եւ Ռամկավար եւ այլն։ Մեր մոտ հակառակն է, կուսակցությունը ստեղծվել է Հայաստանում, սկզբից որպես հարթակ, հետո որպես բևեռ եւ հետո իր համախոհներն ունի դրսում։ Եւ բայց տեսեք, խնդիրը ինչ է։ Դրսում մենք ունենք բազմաթիվ համախոհներ, լավ պրոֆեսիոնալներ, ազգանվեր մարդիկ, որոնք գնացել են տարբեր պատճառով, հայաստանցիներ, ոչ հայաստանցիներ, ապրել են 10, 20, 30 տարի դրսում, պատրաստ են վերադառնալ Հայաստան, շատերը վերադարձել են Հայաստան, բայց բնականաբար ապրելու մեր երկրներում իրանք քաղաքացիություն են ձեռք բերել։ Առանց քաղաքացիություն չէին կարա։ Հիմա այդ մարդկանց մենք չենք կարող անգամ ցուցակի մեջ ներառնել, որ պատգամավոր լինի կամ գոնե ընտրապայքարին պաշտոնապես մասնակցի, որտեղ այդ սահմանադրությունը թույլ չի տալիս։ Սա արդարության համար է Սերժ Սարգսյանի սահմանադրությունն էր, բայց Նիկոլ Փաշինյանի դուրը շատ է եկել։ Հիմա բա մենք ոնց ենք Հայաստան Սփյուռք իսկապես մերձեցում անում, ասում ենք Սփյուռքը ունի պոտենցիալ, այդ պոտենցիալը ոնց ենք ներգրավելու, եթե այդ մարդկանց պաշտոնապես չենք ներգրավելու, այսինքն միայն կողքից նայող խորհուրդ տվող, հիմա ասում են թող իրենք հրաժարվեն իրենց այդ քաղաքացիությունից, ոնց հրաժարվեն, մարդիկ թոշակ են ստանում, եւ այդ իրանց միակ ապրուստն է հաճախ այդ թոշակը։ Մարդիկ հազար տեսակի սեփականության եւ այլ թղթեր ու բաներ կա, որ եթե հրաժարվեն, չեն կարող ունենալ։ Մյուսը նա է, որ գնալով դժվարանում է նաև ճամփորդելու խնդիրը վիզաներու, այսինքն այդ հարցը, եւ երրորդը, իսկ ինչի համար։ Այսինքն այդ երկրորդ քաղաքացիություն ձեզ ինչ է խանգարում։ Մարդ 2, 3, 5 ունենա, ինչ է խանգարում։ Կարևորը եթե ինք ունի Հայաստանի քաղաքացիություն, այո, ես կարող եմ ընդունել, որ ասեն մինչև ընտրացուցակի մեջ ներառելը պիտի առնվազն մի տարի Հայաստան ապրի։ Համաձայն եմ, որ այսինքն չլինի, որ ասեն, գիտեք, Խոպան եկավ Հայաստան, ընտրությունների մասնակցեց, գնաց։ Մի տարի Հայաստան ապրի, որ ներքնապես իմանա։ Մենք Հայաստանում ունենք մարդիկ, որ 20 տարի ապրում են Հայաստանում, նվիրված Հայաստանի համար 1000 տեսակ գործ են անում, բայց քանի որ օրինակ Բեյրութից են եկել, ունեն լիբանանյան անձնագիր, չեն կարող ներգրավվել։ Հիմա ուրիշ հարց է, շատ երկրներում, ես Լիբանան չգիտեմ, բայց գիտեմ, որ շատ երկրներում դու չես կարող քո քաղաքացիությունից հրաժարվես։ Դա շատ բարդ գործընթաց է, երկրներ կա, որ 100 հազարավոր դոլարների հետ է կապված եւ այլն։ Չեմ ասում նաև ինչի մարդիկ չեն ուզում այդ իրանց, ի վերջո իրենց ինքնության մասն է, չէ՞։ Ինչի պիտի լիբանանահայը հրաժարվի լիբանանյան քաղաքացիությունից, եթե իր հայրենիքի մի մասն է, գոնե իր ծննդավայրն է։ Այդ թողեք թող ունենա։ Այդ կեղծ լուրերը իբր երկու անձնագիր ունեցողը ավելի հավանական է, որ չգիտեմ, օտար երկրի գործակալ ու լրտես է, լուրջ եք ասում։ Այսինքն լրտես լինելու համար անձնագիրն է, հա, պետք առանց անձնագիրի չեն կարա բան անել, եթե անհեթեթություն է։ Հետո կա վիճակագրություն, վիճակագրություն նման փաստերով չի ամրապնդում, այսինքն, որ անհեթեթություն է այդ ամբողջը։ Սա պարզապես ասեմ ինչ էր։ Սա նաև զուգորդված այն հանգամանքի հետ, որ ընտրատեղամասեր կարող են բացվել միայն Հայաստանի Հանրապետության տարածքում, եւ դուրս թողնվեցին անգամ դեսպանատներն ու հյուպատոսարանները։ Առաջ այդտեղ գոնե Հայաստանի Հանրապետության տարածք բացվում է։ Ինչու՞։ Որտեղ Սփյուռքը միշտ քվեարկել է ընդդիմադիր ների օգտին մեծ մասամբ, որպեսզի այդ ընդդիմադիր դաշտը սահմանափակեն, նման փոփոխություն մտցրեցին սահմանադրության մեջ։ Իսկ ինչու է Սփյուռքը ավելի ընդդիմադիր։ Շատ պարզ պատճառով՝ Սփյուռքի վրա ճնշում բանեցնելն ավելի դժվար է։ Դու չես կարող ասել՝ ես քու տղուն գործից կհանեմ, եթե դու իմ օգտին չքվեարկես, որտեւ իր տղան Լոնդոնում կամ Լոս Անջելեսում գործի է եւ թքած ունի քո սպառնալիքների վրա։ Իսկ այստեղ մարդիկ վախենում են, եթե անգամ իշխանություն դա չի կարող անել, միևնույն է, մարդկանց մեջ այդ վախը նստած է։ Հիմա ամփոփեմ, արդեն քիչ անում։ Մենք ոչ միայն վերականգնելու ենք այդ ընտրության, որ ընտրվելը միանշանակ, Հայաստանի բոլոր քաղաքացիները անկախ քանի անձնագիր ունեն, պիտի ընտրվելու իրավունք ունենան, որոշակի պայմաններ, միգուցե մի տարի ապրելու պարագայում։ Մյուսը նա է, որ մենք ընտրական իրավունքը եւս պիտի ընդլայնենք, այդ էլ որ որոշակի պայմանների, մասնավորապես որոշակի հարկի վճարման, որտեվ իրավունքը նաև այդ հարկերից է գալիս։ Ասենք, եթե մարդը վճարում է Հայաստանում ֆիզիկական անձի հարկի չափ, ուրեմն ինքը աշխարհի ցանկացած, դու իրան չես կարող ասել, դու բան չես անում Հայաստանի համար։ Ինքը կասի, ես հավասարապես մուծվում եմ ոնց որ Հայաստանում ապրողները, ինքը առցանց ստանում է հատուկ, ասենք, QR կոդ, որով ինքը կարողանում է մտնի եւ առցանց քվեարկի, որտեվ ներկայումս անգամ այդ ընտրատեղամասերը դեսպանատներում եւ ասեմ բավարար չի, ասենք Ամերիկայում, ասենք դա երկու տեղ է, Ռուսաստանում մի քանի տեղ, բայց մարդիկ հարյուրավոր կիլոմետր չեն գնալու։ Ընդհանրապես պետքա ժամանակակից տեխնոլոգիաները ավելի կիրառել նաև այս ընտրապայքարում, ապահովելով դրանց անվտանգությունը։ Այո։ Պատմաբան Արո Բաբյան, ունենք մեկ րոպե, դուք ներկայ եղած եք, դիպվածով նկատեցի, որ դուք ներկայ եղած եք հնչակյան ռահվիրա Ստեփան Սաբակուլյանի պատասխանատու գիրքը։ Ասուք պատմությունը ինձ չգրտներ, մեկ րոպե ունի, որտեղ անադեն Սաբակուլյանը հնչակյան ղեկավար զգուշացուց մարդիկ հեգնեցին։ Այսօր Արո Բաբյանը եւ Ֆեբերը կզգուշացնեն, մարդիկ կհեգնեն, ունենք մեկ րոպե, ինչ կուզեք ասել այս առումով, խնդրեմ։ Ես կուզեմ ասել, որ մեր ժողովուրդը եւ ընդհանրապես ավելի ուշադրություն դարձնի ոչ թե մեծամասնության կարծիքին, որտեղ շատ հաճախ պատմականորեն ապացուցվել է, որ հաճախ փոքրամասնությունն է ճիշտ լինում, եւ անպայման եւ ժողովրդավարության հիմքը ոչ թե մեծամասնության կարծիքը հաշվի առնել, դա ինքնըստինքյան է, նաեւ փոքրամասնության։ Այսա կոչ կանեմ, որ եթե լսեք, Սապահգուլյանին ժամանակին լսեք, այսօր մարդիկ կա, իմ անունը չեմ տալի, բայց ես էլ որոշակի ներդրում ունեմ, հաստատ ավելի լավ կլինի։ Եւ բազմաթիվ իմ զգուշացումները կան նախկինից 14-ից 16 թիվ, որ ես հաճախ ցավոք սրտի ճիշտ դուրս եկա, որովհետեւ ես կանխատեսում էի բավականին մեծ աղետներ եւ չեղան։ Այ հիմա էլ լսեք ազգային ժողովրդավարական բևեռին, անկախ նրանից ինչ քվե է հավաքում, որովհետեւ կրկնում եմ, քվեներով չի որոշվում ճշմարտությունը։ Ճշմարտությունը որոշվում է, թե նայեք անցյալը ով է կարողացել ճիշտ կանխատեսել եւ ճիշտ քաղաքականություն իրականացնել։ Պարոն Բաբյան, մենք կիրակի օրը ձեզի պիտի շնորհավորեմ, որտեղ անպայման որ բևեռը հաղթանակի պիտի ունենա, նախօրոք պիտի շնորհավորեմ, գիտեմ որ պիտի հաղթեք։ Կիրակի արդյունքները դեռ պարզ չի լինի։ Քվեարկեք համար 8-ին։ Շնորհակալություն, պարոն Բաբյան։ Քվեարկեք համար 8-ին Աշտղային ժողովրդական բևեռին։ Հաջողություն ձեզ։ Նմանապես շնորհակալություն։